ներկայացրել ազգային մտական օրակարգը, իրականությունը։ Ես ալիևի կարիքը չունեմ, որպեսզի իմանա, որ դա իրականություն է, բայց ալիևը երկար հաստատեց դա։ Ես ԱԱՑ-ի դեր լինեմ, եթե նորմալ ԱԱՑ-ը ունենայի, ոչ թե ինչ-որ ռուսական ինչ-որ միթերի ոչ թե ինչ-որ ռուսական ինչ-որ միթերի աղբյուրների հիմնավորյա դոսիեի հետաքննության կզբաղվեի, այդ կզբաղվեի հենց այս հարցով։ Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխան տա, պետք է ստացվի քննիչ հանձնաժողով, պետք է հասկանա, ինչ է կատարվել այն ժամանակահատվածում, երբ որ Նիկոլը արդեն վարչապետ էր, բայց դեռ կար նորմալ արժեք։ Եվ սահմանադրության բռնաբարումները շարունակվեցին հենց այդ ժամանակ, հիշում եք հոկտեմբերի 2-ը եւ այլն։ Եվ արիվի այդ կարարությունները պատրում են Նիկոլ Փաշինյանի դիմակը բոլորի համար, մենք գիտենք, որ պատրված է։ Գիտեք մյուս բանը, որն է զավեշ Ստալինի դեպքը։ Երեկ լսեցի մեր ԱԱՑ-ի ղեկավարը, որ ասում է, որ այդ դոսիեի հիմա վրա պետք է բան սկսեն, քրեա քաղաքային իրավական հետաքննություն, թե գնահատական պետք է տա։ Ես ավելի տենց իր համար ավելի լուրջ մարդու կողմից եմ լսել, իր համար ավելի լուրջ մարդ, ԱԱՑ-ի համար ավելի լուրջ մարդու, շուտերից եմ լսել, որ Հայաստանում կան գործակալներ, դա Նիկոլ Փաշինյանն էր, տարի տարի ու կես առաջ, քանի անգամ ասել, որ կան գործակալներ Հայաստանում, ինչու ԱԱՑ-ը այդ ժամանակ իր վարչապետի հայտարարությամբ քրեա քաղաքական հետաքննություն չիրականացրեց, իսկ Խադարկովսկում պատկանող սայթի շարադրությանը բավերա ուզում է իրականացնել քրեական հետաքննություն արել։ Զավեշտալի է, որ Խադարկովսկին ավելի հեղինակավոր աղբյուր է ԱԱՑ-ի տնօրենի համար, քան իր վարչապետը։ Վերադառնանք Արցախյան հարցին, մյուս խնդիրը նա է, որ եթե ուրիշ ենթաշերտեր ինչ-որ բաներ չկա, չգիտեմ, այդ ասես Խադարկովսկի միջոցով փոցարարությունը։ Ամենազավեշտալին նա է, որ ակնհայտ շպիոնոլիկները, բոլորի համար հայտնի շպիոնոլիկները, այդ թվում որոշ դրական միջոցներ և քաղաքական շրջանակներ, լսել են այն թեմայի քննարկմանը, թե ինչ-որ մի խումբ մարդիկ Ռուսաստանի հետ կապ ունեն։ Զավեշտալի է, որ ամերիկյան մեծ դեպի ֆինանսավորմամբ աշխատող ԶԼՄ-ն կամ արևմտամետ գրանտակեր, այսպես ասած, գործիչները սկսում են խոսել այն մասին, որ Հայաստանում կան ռուսական ազդեցության մարդիկ։ Զավեշտ է դա, լուրջ չի, դա վարկաբեկելու փորձ էր ակնհայտել, բայց այնքան ես ավելի լավ կգրեի այդ շարադրությունը։ Եթե պետք է այդ շարադրություն գրել, ես ավելի լավ կգրեի այդպիսի շարադրություն։ Այդ վերադառնանք Արցախին, Արցախի շուրջ տեղ ունեցող գործընթացները շատ մտահոգիչ են։ Արգոս նախարարը երեկվա պահվածքը զարգ ուրել է, երբ որ Ալիևի հայտարարություններ ունեն հստակ քաղաքական նպատակ, դրանք ընդհանուր քաղաքականության մի մաս են, դրան գումար է թուրքական կողմի հայտարարությունները, որոնք նույնպես եթե ամեն օր մենք տեսնում ենք, և կհասկանանք, որ ոչ թե Ադրբեջանն է Ղարաբաղ ուզում, այլ Ադրբեջանն ու Թուրքիան ուզում են Հայաստանն ու Ղարաբաղը, իրավիճակը գեոպոլիտիկ խաղը հաշվի առնելով աշխարհում տեղ ունեցող գործընթացները մի մակարդակ ավել է բարձրացրել, ախորժակը պանթուրքիստական շրջանակների շատ ավելի նայելևս, քան պարզապես Արցախը։ Եվ այս իրավիճակում ընկնդրել Նիկոլ Փաշինյանը չստացված դասախոսությունները, երբ որ դրա փոխարեն նա պետք է արտադարձեր Ալիևին, լսել Արգոս նախարարի ուզական ճառը այն մասին, որ ինքը չի մեկնաբանում Ալիևի ելույթը, Ալիևի ելույթը ուզական թեմ, և թողնել թեման իշխանական ադրբեջանացիների մակարդակի վրա, պարզապես զավեշտալ է։ Միթե նրանք չեն հասկանում, թե խորը և համապարփակ պրոբլեմի մեջ ենք մենք հայտնվել որպես հասարակություն և ընտրություն, իսկ դա իրականություն է։ Ալիևի հայտարարությունների հետևում հստակ ընդգծված են, երևում են տանկերն ու թնդանոթները, մենք չենք վախենում պատերազմից, պատերազմը մշտապես եղել է Հայաստանի պետականությունը, Արցախի պետականությունը պարբերաբար ապացուցելու ձևերից մեկը, բայց խնդիրը շատ ավելի խորն է, եթե պատերազմ պետք է լինի, ապա Հայաստանը չպետք է դիտակավորվի որպես մեղավոր են պատերազմ։ Այն, ինչ որ անում է ադրբեջանական ղեկավարությունը, ստեղծում է իր համար հիմնավորումներ, թե ինչու պետք է սկսել պատերազմ։ Եվ դա շատ լուրջ պրոբլեմ է, որ դա տեղեկացվական կարողջական դաշտում մենք ակնհայտ պարտվում ենք։
Արդոս նախարը Եգիպտոսում հայտարարում է, որ տեղեկությունները ունի, որ այդ Էրդողանի զինվորներ կոչվածները, վարձկանները տեղափոխվում են Ադրբեջան։ Սա լուրջ հայտարարություն է։ Ուզում եմ հիշեցնել, որ սեպտեմբերի 2-ին Արդոս նախարարի մանրոխոսնակը ասաց, որ նրանք ստուգում են այդ տեղեկությունները։ Եթե Զորապնացականյանը դա ասում է այլևս պաշտոնական ինստիտուտներով, նշանակում է կան աղբյուրները, չէ՞։ Եթե այդ աղբյուրները կան, ինչու Հայաստանի իշխանությունը, դիվանագիտությունը միջազգային մամուլով այս թեման չի առաջ տանում, այս թեման չի դարձնում հանրային ուշադրության առարկա և դրա փոխարեն գրեթե ամեն օր ադրբեջանա-թուրքական առողջամեքենան հիմարություններ է գրում այն մասին, որ այս քրդերին հավաքագրում են և տեղափոխում են Ղարաբաղ, որպեսզի քրդերը պայքարեն կռիվանեն Ադրբեջանի դեմ։ Ամեն օր ադրբեջանական առողջությունը հստակ այս պայմաններությամբ հաղթում է գիտեք ինչու, քանի զլմ էին հիմա այստեղ ուղիք եթերին։ Նայք կնայք բոլորի տակ ուղակի ֆեյքերը, ինչ են անում ինձ հիմա, փոխանակ Անայի Ալիևի միշտ։ Պետական կարոշչամենքենայի նպատակը մեկ ամնացել է ներքին քաղաքական մրցակիցների նարտարակողներին հարվածելու գերակայության տակ։ Նրանց համար տապ չում, երբ եք տեսել վերջին անգամ հայկական լուրջ, պրոհայկական լուրջ հրապարակում լուրջ միջազգային մամուլով, երբ եք տեսել։ Այս ամբողջ անգամ Տավուշյան դեպքերի ժամանակ չի եղել։ Ավելին ասեմ ձեզ, Տավուշյան դեպքերի ժամանակ, երբ որ ես հանդալեզու եվրոպական մամուլում տեսնում էի հայտարար հոդված մեր դեմ, ես իշխանավորներին ուղարկում էի դա։ Ասում էի, տղեր, սաղ մի կողմ, այս հոդված էին ասենք, Եվրոաբզորվերում կամ Պոլիտիկոյում, տիրություն արեք, պատասխանը տվել։ Ես կարող եմ պատասխան տալ, հովանդակությամբ հաստատ իրենցից լավ, բայց ես մանդակ չունեմ, իմ ընկերները պետական պաշտոն չունեն, մենք չենք կարող խոսել պետության անունից այս տեսակետից։ Իսկ Ղարաբաղյան ճակատում տանուլ տված բանակցային գործընթացը տանուլ տված իշխանությունները, այսօր տանուլ է տալիս նաև քարոշչությունը և սա չի կարող չմտահոգել, որովհետև նույն Արցախի ղեկավարության մի շարք հայտարարություններ ունեն տարակուսել, երբեք Հայաստան Արցախ հարաբերություններում այսպիսի քաոս չի եղել հայտարարությունների մարտակալ։ Երեկ լսեցի Արցախի նախագահի մի շարք հայտարարություններ, դա մասնավորապես որ ինքը կերազեր, որ Նիկոլ Փաշինյանը լիներ իր վերադասը, որովհետև դա կնշանակեր վերամիավորով։ Ցավում եմ, որ նման գործիչները խոհանոցային խոսակցությունները չեն տարբերում հանրային հեռուստաընկերության եթերում արարած հայտարարությունների։ Ես ցավում եմ, որ Արցախի երկրորդ Հայաստանի հայկական երկրորդ պետության ղեկավարը ինքն իր շուրթով պետականության ստորադասում է հանրային դաշտումանում, փոխանակ այդ պետականության պահապանը է։ Մենք բոլորս հասկանում ենք, այո, Հայաստանն ու Արցախը ռազմաքաղաքական, քաղաքակրթական ունեն, մենք ունենք ընդհանուր պետություն ենք մեր երազանքների մեջ։ Ես դա կարող եմ ասել, ինքը չի կարող դա ասել, որովհետև ինքը բանակցային գործընթացի մասնակիցներից մեկն է այնուհանդերձ, և նման հայտարարությունները, որոնք ենթադրում են ինքնորոշման իրավունքի ստորադասում, փաստացի է, միացում լոզունգի տա, մնաբնասը տալիս դրոբում։ Կարող են կամերաները անջատել, 15-ը ավելի լավ գնացնում են, թե ինչու Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը հետ միավորվում են, դա չի կարող արվել պետական պաշտոնյայի մակարդակով այդ աստիճան բարձրության որովհետև խաթարում է ամբողջ բանակցային գործընթացի տրամաբանությունը, որը խարսված է եղել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչման վրա։ Ես տպավորություն ունեմ, որ Արցախի ղեկավարության մեջ անառողջ մրցակցություն է սկսել, որ ով ավելի անհետ հայտարարություն տարի Արցախյան բանակցությունների հետ կապված Արգոս նախարարը, Ընտանեկան խորհրդի քարտուղարը, թե Արցախի գործող նախագահը։ Այսպիսի չմտածված հայտարարությունները վնաս են տալիս Հայաստանի և Արցախի բանակցային դիրքերին։ Ես ցավոք սրտի վստահ եմ, որ Ադրբեջանը հիմա էլ դա է վերցնելու այդ հայտարարությունը։ Վերցնելու է սարքի մատի փաթաթան, որ տեսեք ինչ ինքնորոշման իրավունք։ Հայաստանը ագրեսորը, Ղարաբաղի ղեկավարը ուզում է միանալ Հայաստանի ու ճակատ պետականության, ինչի մասին են խոսում։ Ցույց կարելի է նման բան ասել, ես զարմանում եմ, չգիտեմ, թեման անգամ անպարկեշտ բառապաշարով չես կարող նկարագրել այն իրավիճակը, որը տեղի ունենում այս հարցում ու տեղի ունենում հետևողական։ Սրա
վերջը լավ չի լինելու, կամ Նիկոլ Փաշինյանը, մենք երկու խնդիր ունենք հիմա, Նիկոլ Փաշինյանին դեմ են տվել, ինչպես Լավրով անցյալ, Խոստով Անդրեաս անցյալ տարի դեմ են տվել կարգավորման նիպատակ, որ նա թաքցնում է ժողովրդից Նիկոլ Փաշինյանը, և որին համաձայնել անհրաժեշտ չի կարող։ Մյուս կողմից մենք ունենք բանակցային գործընթացի շատ ռիսկային ժամանակահատված, որտեղ Հայաստանը դառնում է մեղավոր, եւ բանակցությունների տապալման, այսպես ասած, համար, եւ դառնալու է մեղավոր, եթե այդպես շարունակվի դուք ադրբեջանական քարոշչությունը եւ մերոնց ասիգությունը նաեւ հնարավոր ռազմական գործողությունների դեմ։ Մենք երկու ճակատուներ, եւ դիվանագիտական, եւ հնարավոր ռազմական, արդեն պրոցեսը չսկսած, պոտենցիալ մեղավոր ենք, ինչու՞։ Ինչու՞, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը եւ Զորա Բանացականյանը տարված էին ներքին պոպուլիզմով, երկուսը կես տարի չեն լսում մեզ, եւ պրոցեսը սկսել են սեփական կետից, ինչպես ասում են Նիկոլ, ամբողջ պրոցեսը գցել են իրենց ոտներին, մեզ էլ հետը, բոլորիս։ Բայց դա դեռ միակ խնդրը չի, ունենք փոքրից մի երկու խնդրեմ ձեզ նկարագրելու։ Ու գիտեք, որ մենք մինչև հիմա մեզ Միացյալ Թագավորությունում դեսպան չունենք, ասում ենք մենք կարողացել։ Բրեքզիտից հետո Միացյալ Թագավորությունում, հա, Մեծ Բրիտանիայում, այսպես ասեմ, Հայաստանը դեսպան չունի, այսինքն դեսպան չունի ինի երկրում, որ այլևս Բրյուսելից դուրս է իր արտաքին քաղաքականության, եւ հա, ՄԱԿ-ի մշտական խորհրդի, անվտանգության խորհրդի մշտական ներկայացնից մեկն է։ Ինչու՞ դեսպան չունենք այդ տվեր։ Այդ որ գնում ենք մերձավոր արևելք, իբր վերադառնում ենք Հայաստանում մերձավոր արևելք։ Լավ եք անում, որ ուշացել եք, գնում եմ Նիկոլ, բայց մոռացել եք, որ Իրանն էլ է մերձավոր արևելք։ Իրանի իսլամական հարաբերություն մերձավոր արևելք է։ Իրանի հետ մի հարաբերությունները չեն գոզում։ Դուք մոռացել եք, որ Լիբանանում հայկական համայնքը լրջագույն խնդիրների առջև է կանգնած, ոչ միայն հումանիտար տեսակետից, այլև Լիբանանում պետականության վերանայման գործընթաց է գնում, սահմանադրություն են ուզում փոխել, հա։ Լիբանանում հայկական համայնքին պետք է քաղաքական աջակցություն ցույց տալ։ Ինչու արդյոք նախարարը չի գնացել Չինան, Բեյրութ, կարող եք ինձ ասել։ Ինչու չի գնացել Բեյրութ, ու խոսքը չի գնում կարևոր հումանիտար աջակցության մասին, ինչ անում են բոլորը, ադաշնակցունից մինչև մեզ, համայնքական բոլոր կարուսներն են մեջը։ Քաղաքական աջակցություն ուր է Լիբանանահայությանը։ Ինչու է թողել մենակ Լիբանանահայությանը, երբ որ քննարկվում է Լիբանանի ապագան մեսը։ Մյուս հարցում, մենք Թուրքմենիստանում դեսպան չունենք միջանոց ավելա։ Ասում ենք վերադառնում ենք արևելք, վերադառնում ենք պես պետքի իսլամական ծնությունների հետ լավարավրությունների հարկ է պետք, ու մեր օրոք լավ է, շատ ավելի լավ կանես է։ Թուրքմենիստանում 500 ավելա մի դեսպան չունենք։ Ու այս միս մենեջմենտը սա ասում, սա ամենաչեզոք տեխնիկական տերմինն է, որ կարելի է բնութագրել այն քաոսը, բարդակը, որ տիրում է մեր արտաքին քաղաքականությանը, բարդակ բառի համար ներողություն։ Սվիտանսկու ռոյնձ ամբուկը, կարծում եմ պարոնակությանը, միշտ է պավորություն կարդացի ամբողջության, ու ավել բան սպասել Սվիտալսկից հնարավոր չէր։ Այսօրվա դրությամբ դա ԵՄ վատագույն դեսպանն է, ԵՄ վատագույն դեսպանն է Հայաստանում։ Դրանպես ուզում եմ հասկանալ նա ԵՄ դեսպանն է Հայաստանում, թե ինչ որ այս օրգանակների դիրքը մանիպուլացիոն էր բազմաթիվ երեսպաշտ դրսևորումներով, օրինակ պարոն Սվիտալսկին, չգիտես ինչու, իր մեմուարների մեջ չի գրել իր հիշողությունները Նիկոլ Փաշինյանի առաջի այցից Բրյուսել, այն որ Ժան-Կլոդ Յունկերի հետ այդ ապուշխոսակցությունը Նիկոլ ունեցավ, որ օլիգարխի ջեբերը կթափեն 10 միլիոն ռուբլի։ Ինչու՞ Սվիտալսկին չի նկարագրել, որ այդ հանդիպումից հետո ինքը հանդիպել է մի շարք լրատվամիջոցների հետ Հայաստանում, ու բաց տեքստով դժգոհել է Նիկոլից, ինչու՞ չի նկարագրել դա։ Մենք ինչու՞ չի նկարագրել այն փաստը, որ Բրյուսելից և Տուսկը և Յունկերը Սեր Սարգսյանին վարչապետ ընտրվելու կապակցությամբ շնորհավորել են պաշտոնապես, իսկ ինքը երկու օր պահում էր այդ շնորհավորանքը, երկու օր ուշացումով տվեց որպես դեսպան։ Իսկ ինչու՞ չի գրում այն մասին, որ իր դեսպան եղած ժամանակ Բրյուսելի պաշտոնյաներին տրամադրում էր որպես պաշտոնական տեղեկանքներ Հայաստանի Սովետի Վերասիների Կոմիտեի տված գնահատականներում տեղեկանքները։ Վերջերս դրանից տակ հայտնվել են այնպիսի փաստաթուղթ, որ ես հայտարարում եմ, ԵՄ նախկին դեսպանը Հայաստանում, Եվրոպական բարձրաստիճան պաշտոնյաներին
տրամադրում էր որպես վերլուծական տեսակետ տեղեկանք, սորս իրական սորսի, այստեղի սորսի գրասենյակի գրած վերլուծականները Հայաստանի մասին։ Ինքը ո՞նց դեսպաններ, ինչ կապ ուներ, ինչ որ մի NGO-ի գնահատականը եվրոպական քաղաքականության վրա ազդելու հետ, ինչ էին, ո՞ւմ լոբիստներ, պարոն Սպիտակսկի Բրյուսելում և այստեղ Երևանում։ Այդ փաստաթուղթը կհրապարակեմ շուտով։ Այն հարցեր, իսկ դու ավարտատեսումներ ունեք պարոն Աշոտյան, վերադառնանք սահմանային իրադարձություններին, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից միջով հայտարարությունների, մասնավորապես փորձում ենք միջազգային հանրությանը Հայաստանի ներկայացնել որպես սատրիչ երկիր, որ մենք ենք սատրում, նաև քրդական վազգանների մասին ինֆորմացիա հավելի աշխույժ շրջանառում ունեցող։ Ես արդեն ասացի, որ Հայաստանի այսօրվա իշխանության գործած սխալները ճակատագրական են դառնում, այս սխալները եղել են Երբանանցային գործընթացի ընթացքում այս 2.5 տարվա մեջ։ Այս սխալների պատումները այսօր Ալիևը դեմ է տալիս, և Նիկոլ Փաշինյան չի վերցնում պատասխանատվություն արձագանքելու։ Հայաստանը պիտակավորվում է որպես մեղավոր բանակցային գործընթացը տապալելու մեջ, և արդեն դիրքավորում են Հայաստանին որպես մեղավոր հնարավոր ռազմական կոնֆլիկտի դեպքում։ Ինչու չկա համակարգված պետական պատասխան այս ամենիչին, ես հարցը թողնում եմ բաց, բայց որպես կանխատեսում անեմ, ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանի պատճառով Հայաստանը աշխարհաքաղաքական խաղերում խաղացողից վերածվում է խաղադաշտի, և այս տեմպերով ընդհանրապես կարող է վերածվել գնդակի։ Եվ սա իրավջագույն էգզիստենցիալ մարտահրավերն է Հայաստանի ու Արցախի համար, որից դուրս գալու ճանապարհը մեկն է։ Ուզում եք անկեղծ ասեմ, Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա ավարտային խորհրդարանական ընտրությունների գնա ոչ այնքան սոցիալ-տնտեսական խնդիրների պատճառով, թեպետ դրանք են բավականին լուրջ ու ժողովրդը դա պահանջում արդեն, այլ նախ և առաջ արտաքին քաղաքական խնդիրների պատճառով։ Նիկոլ Փաշինյանը կուտակել է այնպիսի մեղք Արցախի բանակցությունների հարցով, որ ոչ մի ձև այդ մեղքից մաքրվել չի կարող, ինքը պետք է այդ մեղքի տոպրակը վերցնի ու գնա։ Եվ Հայաստանում Հայաստանի բանակցային ռեստարտը պետք է տարվի նոր իշխանությունների կողմից։ Զորա Բնացականյանի հնարավոր հրաժարականը մեզ կարող եմ երկու մի ամիս ժամանակ շահել Հայաստանի համար, բայց չի կարող վերանայման ենթարկել ու մաքրել Նիկոլ Փաշինյանին բանակցային այն լրջագույն սխալներից, որ նա գործել է 2.5 տարվա ընթացքում։ Մի մոռացեք նաև, որ այստեղ գնալով ավելի շատ են տեղեկությունների հայտ գալիս, թե Նիկոլ Փաշինյանը ում հետ ինչ է խոսել, ինչ է խոստացել, ինչի դիմաց։ Եվ այս պրոցեսը ցավոք սրտի շարունակվել է Նիկոլ Փաշինյանի վրա այդ տեսակետից կակ ամբրամատ դրսում, կակ ամբրամատ, որպեսզի նա մաքրվի, վնաս չտա այլևս, ավելի մեծ վնաս չտա Արցախին, Հայաստանի խաղաղթում տվել է, նա պետք է հավաքվի այդ մեղքի տոպրակը վերցնի ու իր հետ գնա, այդ աղբը իր հետ գնա թափի, ուրիշ ձև չկա, մյուս